Türkiye'nin şarunakum eyan Hangistan'a lamanayı gortoğuçunlerov. Haytararel e Türkiye'yi nakıga Erdoğan'ı. Aşkari amina hızor yerkerneriz meknir ambogş gaysirakan hınaravoruçunler nokta gortsets, Siriyayum yev Irakum ir napataknerin hasnelu hamar. Evropayı mek yerku yerkerneri et miyasin, zenkov bernatarner ugarketsin. Ում տվեցին իհարկե ահաբեկիչներին այս ահաբեկչական կազմակերպությունները մեզ լրջորեն անհանգստացնում են ասել է Թուրքիայի նախագահը Լեռնեի Ղարաբաղի բարդ խնդիրը միջազգային բալանսում կարգավորիչ դեր ունի իսկ հարավային Կովկասն աշխարհում պայթող կետերից է եւ ըստ այդմ քաղաքացու որոշում կուսակցության անդամ Միքայել Նահապետյանի գնահատմամբ այսօր հայկական կողմին պարտադրվում է խաղաղություն հաղթող պարտվող կատեգորիայով 2020 թվականի պատերազմի ավարտից հետո Ադրբեջանի զբաղեցրած դիրքավորումը նա նմանեցնում է ռումբի վրա կանգնելուն։ Ինչու է Շուշին գրաված Ադրբեջանը կանգնում Ստեփանակերտի մատույցներում եւ ինչպես է դա հարաբերվում միջազգային արձագանքի հետ։ Տարիներով լեգենդ է հյուսել աշխարը, որ Ադրբեջանը իր բոլոր հողերն ուզում է, որ փաստաթղթերով իրենն է եւ այլն։ Ու մեկ էլ գալիս է Ստեփանակերտի մատույցներում կանգնում այն իրավիճակում, երբ Ղարաբաղի դրությունը կարելի է որակել օղակ-օղակի մեջ։ Ադրբեջանը Ղարաբաղի իր գրաված տարածքներին ուղիղ մուտք չունի, եւ եթե հայերը ռուսների հրահրումով չուզենան, որ Ադրբեջանը մտնի իր տիրապետության տակ գտնվող որևէ տարածք, մի ճանչ չի մտնի այդտեղ, ասում է Միքայել Նահապետյանը։ Ըստ նրա հայկական կողմի արյան գնով փորձ է արվում հարաբերություններ պարզել։ Դա մաշող ազդեցություն ունի, ինչը ճեղքել է պետք։ Հայաստանը թակարդից պետք է զգուշանա։ Ադրբեջանը չի ուզում խաղաղություն լինի այս տարածաշրջանում։ Ադրբեջանը չի կնքի խաղաղության փաստաթուղթ, սակայն ամբողջ աշխարհին պարզ կդառնա մեր իրավունքներից հրաժարումը։ Ալիևը կոնֆլիկտի սպառում չի ուզում, նշել է Նահապետյանը։ Ֆակտորը զրուցել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանի հետ։ Ձեր գործընկերները թերահավատորեն են մոտենում ընդդիմության բողոքի ակցիաներին եւ վստահեցնում են, որ նրանք չեն կարող հասնել իշխանապողության, բայց երբ նայում ենք նրանց ծորակարգին, շատ լուրջ թեզեր են առաջ քաշում։ Դուք չեք թերը գնահատում ընդդիմության ուժը եւ հնարավոր հաջողությունը։ Նախ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն կարող է տեղի ունենալ մի ճանապարհով, սահմանադրությամբ նախատեսված հիմքերով եւ կարգով, այսինքն ընտրությունների միջոցով։ Մեկ անգամ նման գործընթաց եղել է եւ այդ ամենը հանգուցալուծվեց ազգային ժողովի ընտրություններով։ Այսինքն, Հայաստանի ժողովուրդը տվեց այդ հարցի պատասխանը, թե ում ենք ուզում տեսնել որպես իշխանություն առաջիկա 5 տարիների ընթացքում, եւ այս հարցը լուծվել է օրենքով սահմանված ճանապարհով, եւ բավականին մեծ քաջություն է պետք եղել իշխանություններին, որ գնան ընտրություններին։ Այն էլ պատերազմի ավարտից ոչ շատ անց։ Այս անգամ կարծես թե ընդդիմությունը չի ուզում նոր ընտրությունների գնալ, այլ միանգամից իրենց վարչապետին ընտրել։ Ընդդիմության ուզելով կամ չուզելով չի, Հայաստանում իշխանապողության միակ ճանապարհն ընտրություններն են, եւ ժողովուրդը պետք է որոշի, թե ով է լինելու իշխանություն։ Սա այն սկզբունքն է ժողովրդավարական արժեքների, որոնք ամրագրված են աշխարհի բոլոր ժողովրդավար պետություններում, նաեւ մեզ մոտ։ Առաջիկա 5 տարիներին որոշված է ժողովրդի կողմից, թե ով է լինելու իշխանություն, եւ թույլ չենք տալու, որ այս երկրում այլ ճանապարհով իշխանապողություն լինի։ Բրյուսելում տեղի ունեցել Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի պատասխանատու Հիքմետ Հաջիևի երկրորդ հանդիպումը։ Առաջինը տեղի էր ունեցել ապրիլի 6-ի Փաշինյան-Միշել Ալիև հանդիպումից առաջ։ Թե ինչ օրակարգով է եղել երկրորդ հանդիպումը, մանրամասները հայտնի չեն։ Միաժամանակ ուշադրության արժանի առաջին հանգամանքներից մեկը այն է թերևս, որ փաստացի չի կատարվել Բրյուսելի ապրիլի 6-ի հանդիպումից հետո Միշելի Մակարդակով ազդարարված մի պայմանավորվածություն՝ սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքի հանձնաժողովի ստեղծում, որն ըստ Եվրախորհրդի նախագահի պետք է լիներ մինչեւ ապրիլի վերջ։ Օրերս դրա մասին հարցեր ուղղվել Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին, որը պատասխանել էր, թե մինչև ապրիլի վերջ դեռ ժամանակ կա եւ գուցե կհասցնեն անել հայտարարություն։
փաստացի այսօր մայիսի 4-ն է եւ չի եղել հանձնաժողովի վերաբերյալ հայտարարություն, թեև տեղեկություններ են եղել ադրբեջանական կողմից, որ Բաքուն որոշել է հանձնաժողովում իր այսպես ասած կազմը։ Իհարկե, մի քանի օրվա շեղումը գործնականում շեղում ասել թերևս չարժե, բայց եթե խոսն իսկապես մի քանի օրերի մասին է, առավել եւս այն պարագայում, երբ ներկայումս կարող է իրավիճակ փոխվել, թե ամեն օր, թե ամեն ժամ։ Ընդ որում, ներկայումս իրավիճակի փոփոխության բուրըն միջավայր է ոչ միայն աշխարհում, այլ նաև հենց Հայաստանում, նկատի ունենալով այն զարգացումները, որ խորհրդարանական ընդդիմության անհնազանդության ակցիաների տեսքով ծավալվում են Հայաստանում։ Այդ ընթացքում Ադրբեջանը արդեն մի քանի օր տեղեկություն է տարածում, թե հայկական ուժերն իբր հրետանակոծել ու գնդակոծել են Քարվաճառը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է այդ տեղեկությունը։ Սա անկասկած տեղեկատվական ճնշում է Հայաստանի վրա, թերևս սպասում առաջացնելու միտված ակնարկի տողատակով, որ ադրբեջանական կողմը կարող է գործողություններ իրականացնել սահմանին, իբր թե հայկական կրակոցներին ի պատասխան։ Իրականում, սակայն, գործի դնելով ռազմական շանտաժի իր ավանդական գործիքը, իսկ այդ գործիքը աշխատում է, քանի որ գործնականում ստանում է միջնորդների նվազագույնը, լռելյան լոյալությունը։ Համենայն դեպս Տոյվո Կլարը, ինչպես նաև Ադրբեջանի միակողմանի գործողություններով մտահոգ Բլինքենը, պետք է գործնականում զբաղվեն Բաքվի շանտաժի գործիքի ներգրավում թույլ չտալով, այդպիսով առարկայացնելով իրենց հայտարարությունները կամ այլ կերպ ասած ներդաշնակեցնելով խոսքն ու գործը։ Երբ տարածաշրջանային իրավիճակը բավականին լարված է, Հայաստան-Վրաստան ամուր գործընկերությունը կարևոր գործոն է Հարավային Կովկասում խաղաղության և կայունության համար, Երևանում ընդունելով Վրաստանի նորանշանակ արտգործնախարար Իլիա Դարչիաշվիլին, ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետին ջերմ ողջույն է փոխանցել արտգործնախարար Դարչիաշվիլիի հետ հանդիպմամբ։ Բավականին նկատելի են հայ-վրացական հարաբերության ռեգիոնալ հասցեականության շեշտադրումները, հատկապես այն պահից, երբ ուկրաինական պատերազմի և ԱՄՆ Ռուսաստան գերսուր դիմակայության ֆոնին սկսեց նշմարվել նաև այդ դերակատարների աշխուժություն հարավկովկասյան ուղությամբ։ Այդ իմաստով Երևանի ու Թբիլիսիի համար կա թերևս գայուն մի գերհարց՝ անել առավելագույնը, որպեսզի Հարավային Կովկասը զերծ լինի այդ դիմակայության ակտիվ ռեժիմի գոտի դառնալուց, ինչը անշուշտ ամենևին չի երաշխավորում հաջողության որևէ մասշտաբ, բայց անկասկած էապես բարձրացնում է մարտահրավերներին հակազդելու և կառավարելու հնարավորությունն ու հավանականությունը։